Այդպես կա, ուզում ես տամ, ասեցի ծխում ես, ասեց չէ, ասեցի բա խի ունես ախպեր, եթե չես ծխում, ասեց ապե նոր հոմի մոտ ենք, հոմին տվեց խոր, ապե բերեց տենց տոպակների մեջ սիրուն փակած, տենց package արած, երեխեքին տենց տարբեր համերով տվել ա, որ ինչ ախպեր, որպես Որպես ինչ, լավություն ես անում, արա։ Ամենի բոզի տղա, որ աճացնում է, այդի հասկացանք, արդեն պարիկա իմացանք ով է, ինչ է, այդի արդեն պարզվել է դարերի առաջ։ Դարակ բառի։ Հիմա այդ մի բոզի տղեն, որ արդեն դնում է 16 տարեկան երեխուն, 12 տարեկան երեխուն տալիս է ձրի, պլան, որ այդ ինքը փող չունի էդի առնելու, կամ ինքը պետք է вообще հեռու մնա, ինքը այդ հասուն չի հասել այնքան, որ ինքը հասկանա, կամ ինքը այդ իրան պետք չի вообще կյանքում, ինքը 16 տարեկան ինքը պետք է այդ խաղա ֆուտբոլ, մուտբոլ, հայատը բասկետբոլ խաղա, ինչ պլան քաշել, ապեր։ Ասում է հոմին ա տվել, ասեցի էդի հոմին չէ, էդի բոզի տղա է խոսքի, ապե չի կարա քեզի քո հոմին, քո մեկը լավ ուզող է, քեզի ասի ախպերս չես ծխում, էսի պլանն եկալ պայի մոտը տես ինչ կլինի, կամ պետքա տանես ծախես, կամ պետքա փորձես։ Ուրիշ ինչ պետք է անես։ Հեչ։ Հետո երեթալու է, որ էլի կեկալ։ Ապեր, որտեղ որ թողեցինք պարիկ բոզի տղեկը դառան լավ բիզնեսմեն, փող աշխատեցին, հիմա սկսեցին երկու հատ ավտո քշել, կարծեցին, որ իրանք տղա են արդեն տղամարդ, այս բոզի տղեկը սկսել են չարաշահել երեխեքին, ասում են ախպեր, էս հարց չկա, էսի չես ծխում, բայց իրանք չեն ծխում, գիտես, չէ՞, այդ բոզի տղեկը որ աճացնում են, չեն ծխում, բայց այս երեխուն տվել է 16 տարեկան, ասում է եկալ էլի չես ծխում, ախպերս պահի մոտ եկան։ Որ եկավ ենք տղեն ինձ ցույց տա, որ դրանից զեն չհանենք, հայեր, դրա հետ զեն չհանենք։ Հա, որ ինձ կարող է ցույց տար, ես ասի, հա, ախպերս, ես ինչ բեսամ կայֆա։ Հա, շատ լավն է, հա։ Անեմ հա զանգի կարող է ես էլ ուզեմ։ Հա։ Բիզնեսի մոմենտ կարող է լինի արդեն։ Կամ հեչ ոչ չէ, տղեն կարող է մոտ ունենա, բան չունի անելու, մտ աղջիկա հետ լրված լինի, ասի, հա, պլան ունեմ, մտալի փորձենք իրար, հետո դառնա այդ իմ հետ ուրիշ թեմա։ Լրիվ։ Դու որպես տարիքով փող առնող տղա, որ ինչ տղա։ Դու ոնց կարաս այտենց մտածելակերպով մոտենաս կյանքին կամ երեխուն այտենց վատություն անես։ Որ ասում եմ, հիմա էլ երեխեքի վրա եք փող աշխատում, արա։ Ունեցիք սեղ հայ ազգի մաման, որ դարձրեցիք այդ պլանը նորմալ բան, տատիներին տարակ դրեցիք, թրիմ չի սահքեցիք, ոզի ծնունդները, որ ասում էին ամոթ է, էս է, էն է, տատի է, էս կողմ, էն կողմ հարգանք, դառան պուտանք եք փողի համար։ Լրիվ, փողի համար դառան պուտանք։ Հիմա այս ոզի տղեկի թողեցին, ապրեցին, որ հիմա ավտոները սկսեցին, բան արեցին, դառան մերոնցից յանի, բայց կլիդս չեն հասնի, կյանքում կեսը չեն դառնա։ Հիմա դառնա անեց, որ կարող են մնացածին էսենց դարձնեն, օքեյ, ախպերս, եղածը բան չկա, ախպերս, վեկալ, ապե, այտենց բանանողը բոզի տղա է, արդեն դուք բոզի տղա եք, որ այդ գործի մեջ այտենց խորացել եք ու նայում եք մեր ազգին որպես բիզնես։ Բիզնես, որպես օգտագործի, կապ չունի տարիքը։